24 միլիոնանոց զուգարաններ, 36,000 դրամանոց համակարգիչներ, 120 միլիոնանոց բացման արարողություն։ 1,6 միլիարդ դրամ կամ 4,3 միլիոն դոլար է ծախսվել պետբյուջեից եվրոպացի առաջնորդներին ընդունելու համար։ Փորձագետները նման մեծ միջոցառման համար տրամաբանված են համարում ծախսված գումարի չափը, միայն հավելելով դա փաստացի ներդրում էր միտված Նիկոլ Փաշինյանի վերընտրմանը։ Գումարով չեմ չափում, եվրոպական այդ համայնքի գագաթաժողովը Հայաստանում ուներ միայն մեկ նպատակ՝ Նիկոլ Փաշինյանի ընտրարշավի մաս դառնալ։ Իսկ ընտրարշավի մաս եվրոպական համայնքը դարձել է ոչ միայն գագաթնաժողովի շրջանակում։ Գագաթնաժողովից հետո քաղաքի պաստառների վրա եւ սոցցանցերի գովազդներում հաճախ է հանդիպում Նիկոլ Փաշինյանը պատվիրակների ու ղեկավարների հետ, ինչը որպես ՔՊ քարոզարշավի մաս է հրամցվում։ Այսպես են դաշնակիցներ ձեռք բերում ու դիվանագիտություն կառուցում։ Եթե Նիկոլ Փաշինյանը նման ներդրումներով Եվրոպային օգտագործում է վերընտրվելու համար, Եվրոպան Փաշինյանի հետ կապված ավելի լայն նպատակներ ունի՝ ռուսական ազդեցության թուլացում, ինչի մասին երկու կողմն էլ բացահայտ են խոսում։ Եվրամիության համար սակայն կարևորը ոչ թե այն է Երևանը սերտ կաշխատի իրենց հետ թե ոչ, այլ Եվրամիության համար կարևորն այն է կարող են թելադրել Երևանին իրենց նարատիվները թե ոչ։ Եվ այս առնչությամբ ուժերի կամ իրերի այն դրությունը, որ կա այսօր, բնականաբար իրենց համար առավելագույն ձեռնտուների եւ չեն ուզի, որպեսզի դա հաղթի։ Միջոցառման կազմակերպումը վստահվել է Factory Production-ին։ Սա մեկ անձից գրման եղանակով այս ընկերության հետ կնքված 13-րդ պայմանագիրն է։ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում 63 միլիոնով վարչապետի աշխատակազմը վարձել է մարզահամերգային համալիրը, բայց սա ամենը չէ։ 1,6 միլիարդից ամենախոշոր ծախսերը եղել են 280 միլիոն մարզահամերգային համալիրի տեխնիկայի, 264 միլիոն համալիրի դահլիճների տեղաբաշխման, 120 միլիոն բացման հանդիսավոր արարողության համար, առանձին 102 միլիոն էլ բացման գույքն ու տեխնիկան ապահովելու համար։ Եվրոպացի հյուրերի ընթրիքն ու ճաշի համար մատուցված ֆուրշետը Դվինի հանդիսությունների սրահում Հայաստանի բյուջեի վրա արժեցել է 24 միլիոն դրամ, իսկ պաշտոնական ընթրիքի մշակութային և տեխնիկական մասը 72 միլիոն։ Այսպիսով նման մասշտաբի միջոցառումներն ու մեծ ծախսերը փորձագետների պնդմամբ փաստացի ներդրում են դարձել Նիկոլ Փաշինյանի և քաղաքացիական պայմանագրի վերարտադրման համար։ Սեդա Գյուրեղյան, Աշոտ Բարբառյան, ABC Media։